Մեկ անգամ եւս կոչ ենք անում այդ խելագարդ դավաճանին հերու մնալ հայ առաքելական Սուրբ Եկեղեցուց, հերու մնալ հայ հոգևորականից, հերու մնալ մեր ազգային արժեքներից եւ չփորձել ամեն ինչ կեղտոտել եւ վարկաբեկել։ Այս չարիքը պետք է հերու մնա մեր կարևոր արժեքներից։ Երկրորդ խնդիրը, որ ուզում եմ ձեր վրա ձեր ուշադրությունը հրավիրել, այս մարդը ասում է, ժողովուրդը ես եմ, երկրում չպետք է լինի էլիտա, գիտական, մտավորական, կրթական, զինվորական, եւ իրեն նույնացնելով ժողովրդին, նաեւ փորձում է ասել, որ ինքը ժողովրդի հավաքական կերպարն է, այն որ խոտերի մեջ հարբած, գինու շիշը դոշին պարկած, փորձում է ցույց տալ, որ ժողովուրդ ջան, ես ձեզանից մեկն եմ եւ ժողովրդի հավաքական կերպարն եմ, դա այդպես չի։ Մեր ժողովրդի հավաքական կերպարը ստեղծող, աշխատասեր, կառուցող հայ մարդն է։ Ինքը պարզապես փողոցային հարբեցող է եւ չի կարող նույնանալ մեր ժողովրդի հետ եւ ասի, ժողովուրդ, ես ձեզանից մեկն եմ եւ ձեր հավաքական կերպարը։ Փողոցային հարբեցողը չի կարա լինել հայ ազգի եւ հայ ժողովրդի հավաքական կերպարը։ Հայ մարդը ունի ապագա, ունի երաշխավորված ապագա եւ այդ ապագան առանց Նիկոլիզմի է։ Ունիսի 20-ին